Գիրքը տպագրվել է 500 տպականակով, բայց այն հասանելի է լինելու բոլորին, որովհետև վաճառքի համար նախատեսված չէ, և մենք տեղադրելու ենք էլեկտրոնային տարբերակը ԵՊՀ Հայագիտական Հետազոտությունների կայքում և Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության կայքում։ Ազդեցիկ դերակատարների դիրքորոշումից շատ բան է կախված, որպեսզի նրանք գոնե դրական տրամադրվածություն ունենան այս հարցի հետ կապված, որպեսզի չխոչընդոտեն իրավական գործընթացին և որևէ պատվեր չիջեցվի միջազգային դատական ատյանին, ոնց որ դատեղի ունեցավ և Փերինչեկի գործի հետ կապված, և մինչև այդ էլ ուրեմն մենք տեսանք նույն միջազգային դատարանում Բոսնիա-Հերցեգովինան ընդդեմ Սրեբրենիցայի գործով, երբ որ փաստորեն սերբական կողմն էլ էր հայց ներկայացրել հակընդդեմ, որ սերբերի նկատմամբ իրականացված կոտորածները նույնպես որակվեին որպես ցեղասպանություն, բայց դատարանը միակողմանորեն որոշեց ցեղասպանություն որակել միայն մահմեդականների բնաջնջումը Սրեբրենիցա բնակավայրում, և այս ամենը մեզ հանգեցնում է այն մտքին, որ հարկավոր է լուրջ ուսումնասիրել Թուրքիա Միացյալ Նահանգներ, Թուրքիա Եվրոմիություն, Թուրքիա Ռուսաստան փոխհարաբերությունները, վերհանել դրանցում եղած հակասությունները և այդ հակասությունները փորձել օգտագործել Թուրքիայի դեմ հայոց ցեղասպանության հարցում այդ ուժային կենտրոններում դրական կամ բարենպաստ տրամադրվածություն ստեղծելու առումով։ Ահա այս հետազոտությունը, որը 100-երորդ տարելիցի ընթացքում մենք իրականացրել ենք, ուրեմն նրանում նախ վեր են հանվել այդ հակասությունները և փաստորեն այսպես ներկայացվել է, որ այն կարծրատիպը, թե Թուրքիան փայլուն հարաբերություններ ունի այս ուժային կենտրոնների հետ, փաստորեն չեզոքացվել է, ընդ որում ոչ միայն Ռուսաստանի հետ կապված, որ վերջին զարգացումների հետ առումով ավելի սրվեց, այլ նույնը կարելի ասել թուրք-ամերիկյան հարաբերությունների մասին և Եվրոմիության հետ Թուրքիայի ունեցած խնդիրները։ Շատ արժմիական է այս գիրքը, թեկուս միայն այն առիթով և պատճառով, որ նոյեմբերյան դեպքերից հետո բոլորովին նոր ասպարեզ է բացվում դիվանագիտական հարաբերությունների և քաղաքական հարաբերությունների համար, հատկապես ռուս-թրքական հարաբերությունների շրջանակներում և բնականաբար նաև կապված Հայաստանի հետ։ Եվ այս կապակցությամբ ես կասեի, որ նման մասնագետի կարծիքը, գիտնականի կարծիքը ունի շատ մեծ նշանակություն։ Այս աշխատանքով մի նոր ուղղություն ենք մենք կարևորում, որի մասին բազմիսս խոսել ենք, որի մասին որոշակի իհարկե աշխատություններ ներկայացվել են, բայց սա առանձնանում է նրանով, որ համապարփակ ներկայացվել են Թուրքիայի հետ հարաբերությունների ուրեմն համատեքստում համաշխարային քաղաքականության ազդեցիկ դերակատարների քաղաքականությունը։ Այսօրվա միջազգային հարաբերություններում Թուրքիայի վրա պետք է համաշխարային ճնշում գործադրվի, որպեսզի պետականորեն ամենաբարձր մակարդակով նրանք առերեսվեն սեփական պատմության հետ։